Ասա երեք բան 5 վայրկյանում։ Սկսենք։ 3, 2, 1։ Նախասիրություն, հոբի։ Լող, պար, դաշնամուր։ Ճիշտ է, ատեից ոչ մեկ քո նախասիրությունը չէր, բայց անցանք առաջ։ Իր որ կգտնես գրադարանում՝ գիրք, գրիչ, տետր։ Տետր գրադարանում չեմ։ Տանգո ժամանում տհաճությամբ։ Հարթուկ, լվացք, պիլիսոս, փոշի վերցնել, ավել։ Էսի նենց է Էս կարալ, հինգ հատ էր։ էսի կարա լիներ ասա 10 երկիր, որոնց դրոշները ունեն կարմիր գույն։ Հայաստան, Ռուսաստան, ԱՄՆ։ Easy։ Ոնց ես, հա, դու ոնց Easy։ որ։ Այո։ Բան, որ միշտ դրված են սեղանիդ, գրիչ, տետր, քանուն։ Արա չենք կարա ստի վրա բռնենք մի։ YouTube-ի ալիք։ Աննա Խաչատրյան։ Տեսախաղի հերոս։ Այս ինձ պետք է լինել։ Տեսա, հը? Լավն Հեքիաթի ասած։ չարագործ։ Սկսում եմ։ Մի րոպե, այս խաղից մանկականը չկա։ Հա, բայց շուտ ասա երկուս արդեն մեծերի համար է դարձած, պլյուս տարիքայինների։ Հասկացա։ Սկսում ենք, լավ։ Բան, որոնք հնարավոր չէ բռնել ձեռքով։ Սառնարան, դաշնամուր, պատ։ Վերջինն է, սա ամենակարևոր օրինակ։ Ես եմ հաղթել, ես Դժվար է։ ունեմ։ Հացահայտիկային բույս։ Ցորեն, գարի և Ֆիկա էլ, դեռ քուսը չեն։ Ցորեն ու գարի, այդքանը գիտեմ։ Դե լավ, կարող դու էլ չես հաղթում։ Տեսնենք։ 3, 2, 1։ Երկիր, որ անունները սկսում են Բ տառով. Բրազիլիա, Բոլիվիա, Բանգլադեշ։ Բայց B1 չէ։ Նարեկը հաղթեց։ Այո։ Իսկ այս խաղը ձեռք բերելու համար գրեք խաղալովի էջին։